Ահա քեզ նշան, ով Աստծո ժողովուրդ։ Կույսը կհեղիանա եւ մի որդի կծնի, եւ նրա անունը կկոչի Էմանուել։ Չմոռանաս, որ այս ամենը սկսվեց Աքաս թագավորից։ Սիրելիս, պատահական չի, որ Աստված Քրիստոսի ծնունդը որպես նշան է մեզ տվել, որ մենք այս տոնը ունենանք Աստծոց որպես նշան, որ երբեք ու երբեք Աստված ինձանից ու քեզանից չի հեռացել։ Եվ այստեղ է, որ շեշտում ասում է, նրա անունը Էմանուել կկոչվի, որը թարգմանվում է Աստված մեզ հետ, Աստված մեզ հետ։ Դա գիտես ինչ է նշանակում, որ Աստված ամեն ժամանակ մեզ հետ է, Աստված ամեն ժամանակ մեր կողքն է, Աստված ամեն ժամանակ մեզ հետ գալիս է, ամեն ժամանակ մեզ պահում է, Էմանուելը ամեն ժամանակ մեր օգնականն է։